Բարև ձեզ ժողովուրդ ջան, ձեզ կրկին ես եմ Նարեկը եւ այսօր մենք նոր խաղանք Minecraft։ Ինչպես դուք տեսնում եք, ես նորից իմ գյուղում եմ եւ ես, ինչպես դուք հասկացաք իմ ձեռքի բլոկներից, ես այսօր կփորձեմ սարքել տուն, այս սարքելու եմ այս մեծ տներից, 3 հատ եմ սարքելու եւ ժողովուրդ ջան, սարքելու եմ, որովհետեւ ժիծելները շատ են, իսկ մեր գյուղում տները շատ քիչ են, այնպես որ պետք է շատ լինեն տները, որ ժիծելները նորմալ կարողանան ապրել այստեղ, իմ այս գյուղում, եւ ես այսօր կսարքեմ նոր տուն, բայց սա վերջին տունն է լինելու, որ ես իմ գյուղում սարքեցի, որովհետեւ չեմ ուզում գյուղը շատ մեծ լինի, կարող ենք գյուղը այսպես թողել, այս վերջի տունն էլ սարքենք եւ վերջ, ժողովուրդ ջան, այս մասն էլ, ժողովուրդ ջան, պետք է հայլի դնենք, եւ այս մասն էլ, այս 4 մասն էլ հայլի ենք դնելու։ Ես արդեն 2 հատ այսպիսի տուն եմ սարքել, եւ ով չի նայել իմ մնացած վիդեոները, թե ես ոնց եմ սարքում այս գյուղը, անպայման նայեք, շատ հետաքրքիր է։ Ժողովուրդ ջան, հիմա մնաց այս մասերը դնենք եւ այս մասերը։ Հիմա էլ այս բլոկը։ Եւ հիմա այս բլոկներն ենք դնելու, այս բանը ջարդենք եւ տան մեջն ենք իհարկե սարքելու, ժողովուրդ ջան։ Այսպես, այս մասը կարող ենք ջարդել, ավելորդ էր։ Եվ մի հատ նայենք, չէ, ժողովուրդ ջան, մի քիչ փոքր ենք արել, պետք է մեծացնենք, այս բանը այսպես դնենք, հետո այս մասը եւ վերջ, ժողովուրդ ջան, այս բանը ջարդենք եւ այսպես արագ-արագ սարքենք։ Վերջ։ Տան վերևի մասը համարյա վերջացրել ենք, մնաց մի քիչ եւ վերջացած կնայենք։ Իսկ երբ տան մեջը պատրաստ լինի, ես դա ձեզ ցույց կտամ։ Եվ ինչպես տեսնում եք, սարքեցի, այսպես սիրուն տուն է դարձել, ինչպես եւ այս մնացածը։ Եվ ժողովուրդ ջան, այսօրվանից մեր գյուղում մի հատ ժիծել ավելանալու է, որովհետեւ մի հատ տուն էլ եմ ավելացրել։ Ժողովուրդ ջան, նայեք, այսպիսի տուն է դարձել եւ ես, ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, այնպես է դրել, որ շատ տեղ լինի։ Օրինակ, այս բաները վերևն եմ դրել, այս բաներն էլ այսպես եմ սարքել, մի հատ այսպես ցույց տամ, եւ հիմա լավ շատ սիրուն է դարձել, ժողովուրդ ջան։ Գանք։ Իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։